Ես չեմ կարող վերցնել սա։ Ամեն ինչ այդքանով այդպես չէ։ Ինչ։ Դու ինչ եք անում։ Մեկ րոպե։ Դու գնա, սա մեր հանրակացարանն է, սա մեր տունն է, հիմար սոցիալիստ! Դու ես նրանց առաջնորդը, ովքեր սպանել են Յոնուին։ Դու կեղտոտ սրիկա, մենք քեզ հերիք չենք, ինչու ես սպանել իմ եղբորը։ Նա ինչն է սխալ արել, նա ոչ մի վատ բան չի արել, որ սրադարժանադար։ Ու եթե միայն ես և դու սովորական մարդ լինեինք, ապա ինչպիսին կլիներ այս պատմությունը։